Արամ Վարդևանյան, համեցեք պարոն Վարդևանյան։ Տիկին Գրիգորյան, բայց իսկականից էլի ձեր նշած բոլոր թեմաները տրամաբանական է, որ ոչ դե հանրությունից հարցահանրությունը չի, պարզա, որ մեր հակառակորդները նույնպես հետևում են և զեկույցներ են գրում։ Ձեր նշած երեքն էլ մեծ հաշվով կարա տրամաբանություն լինի, որ պետքա շատ հանրային չքննարկվի։ Խնդրեմ, պարոն Վարդևանյան, համեցեք։ Շնորհակալություն, սիրելի այրենակիցներ, հաշվի առնելով, որ այս փուլի վերաբերյալ քննարկումը թեմայից շեղվեց, անցում կատարեցինք Արցախի վերաբերյալ բանակցային գործընթացին, և ցավում եմ, որ այս ամբյոնից հերթական անգամ ներկայացվեց այն, ինչը որ մանիպուլյատիվ ձևով վերջին 3 տարիների ընթացքում ներկայացվում էր, և ՌԴԱԳՆ հայտարարությունը հենց այդ մանիպուլյացիան կանխելուն կամ այդ փուչիկը պայթեցնելուն էր ուղված։ Բարերը բառացի եկեք նշենք հայերեն պատշաճ թարգմանություն կա, երկու շրջանները վերադարձվում էին կամ քննարկվում էր այդ հարցը Ադրբեջանին, ինչը պետք է ուղեկցվեր Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշման հետ պարտադիր կապակցմամբ, ասել, որ սա նշանակում է տալ 7 շրջան ոչնչի դիմաց, դա ուղղակի մանիպուլյացիա է, դա ուղղակի ճշմարտությունից խուսափելու հարց է։ Կարգավիճակի պարտադիր կապակցումը, դա կարգավիճակի պարտադիր կապակցումն է, դա ինչ-որ բարդ միտք չի, դա նշանակում է, որ են երկու շրջանի հարցը, մինչև կարգավիճակը չլուծվի, ոչինչ չի լինել։ Բացի դրանից, այդ հայտարարության մեջ էլի հետարքիր բաներ կային, ցավում եմ, որ երևի թե չեք ծանոթացել, այնտեղ ասում էր, որ այդ 5 շրջանից հետո խաղաղապահ զորքեր են տեղադրվում, այն որ հիմա կա, բայց այդ 7 շրջանը չկա, մի հատ Շուշի Ադրուտ էլ չկա, բոլոր դեպքերում մի քիչ հետարքիր կլիներ դրա բովանդակությանը ծանոթանայիք։ Մեկ անգամ էլ ուզում եմ մի բան նշեմ, ցավում եմ, որ պարոն Կոնջորյանը այստեղ ներկա չէ, ով որ փաստորեն իսկապես գործընկերներից մեկը դիպուկ ասեց, Ազգային ժողովի ամբյոնը Perfect TV մակարդակի մտքեր արտահայտելու ամբյոն չէ։ Եթե խոսում եք Ռոբերտ Քոչարյանի մասին, բոլոր դեպքերում մի քիչ ֆանտազիայի ծավալն էլ պետքա տրամաբանություն ունեն։ Մենք խոսում ենք այն մարդու մասին, որից եկեք բոլորը դել ձեր խիղճը մի քիչ թեթևացրեք և ընդունեք, որ հաստատ Ալիևը, կարելի ասել, մի քիչ վատ երազներում է տենում Քոչարյանին։ Իսկ Նիկոլ Փաշինյանը, սիրելի գործ, ավարտեք էլի։ Կավարտեմ էսա։ 2018 թվականից օպերատիվ կապը պահում է, գաղտնի բանակցություններ անում է, 2020 թվականի մայիսի 8-ին էլ Շուշիի ազատագրման օրը, որի հետ Ռոբերտ Քոչարյանի առնչությունը գրքերում վրստայեմ կարդացել։ Ավարտեք։ Այդ օրն էլ կալանավորման տակ եմ պահում։ Արցախն էլ բանակցություններից դուրս է թողում։ Հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, ուրեմն լրություն դահլիճում, բանակցային պարոն Վարդևանյան, մի գուցե իրավական հարցերով բավականին տեղեկացված եք, բայց խնդրում եմ բանակցային այդ մանրուկների մեջ մի մտեք, որովհետև այդտեղ ջախջախիչ պարտություն կկրեք, որովհետև առնվազն երկու շրջան ասելիս մի մոռացեք, որ այդ երկու շրջանը Արցախի սահմանադրությամբ հանդիսանում է Արցախի տարածք։ Եվ այլն, կարգավիճակի մասին խոսելիս խնդրում եմ տեսեք, թե արդյոք ընդեղ կար որևիցե հստակ բան, և վերջի վերջո, բա որ այդ ամեն ինչ այդքան լավ էր, բախի չարեցիք դուք։ Շնորհակալություն։ Վահագն Ալեքսանյան, համեցեք, լրություն դահլիճում, Տիկին Վարդանյան։